Բարև ձեզ, եթերում օպոնենտ հաղորդաշարն է, Եղես Միրան Հակոբյանը։ Սահմանադրությունը մայր օրենքն է, սահմանադրությունից է բխում մեր ժողովրդի համար և պետության համար կենսական նշանակություն ունեցող օրենքները։ Մեր երկրում սահմանադրությունն ընդունվել է 20 տարի առաջ, 95 թվականին, բարեփոխվել է 10 տարի առաջ, 2005 թվականին։ Դեկտեմբերի 6-ին մենք նորից գնալու ենք ընտրատեղամասեր, այո կամ ոչ ասելու սահմանադրական փոփոխություններին։ Այսօր մեր քննարկման թեման հենց սահմանադրական բարեփոխումներն են։ Ներկայացնեմ մեր հյուրերին՝ Սուքյա Սավետիսյան, ազգային ժողովի պատգամավոր հանրապետական խմբակցություն, Արմեն Մարտիրոսյան, ժառանգություն կուսակցության փոխնախագահ, Գագիկ Մելիքյան, ազգային ժողովի հանրապետական խմբակցության քարտուղար և Վարդան Խաչատրյան, Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետի դասախոս։ Մեր տաղավարում կարծիք հայտնելու և չհամաձայնվելու իրավունք ունեմ բոլորը, սկսենք պարոն Մարտիրոսյանից, պարոն Մարտիրոսյան, դուք սահմանադրության այս տարբերակին ոչ հասողների, այսպես ակտիվ ջատագովներից եք և ոչ հասողների հիմնական այսպես փաստարկներից մեկը, որ ես լսել եմ հիմնականում, դա այն է, որ այս տարբերակով, այս սահմանադրության բարեփոխումների տարբերակով իշխանությունը փորձում է վերարտադրվել և դա այն դեպքում, երբ նախաձեռնողը, հանրապետության նախագահան հայտարարել է, որ չի ցանկանում, չի հավակնում ոչ նախագահի, ոչ ազգային ժողովի նախագահի, ոչ էլ վարչապետի պաշտոններին, եթե սահմանադրական բարեփոխումների այս տարբերակը անցնի։ Դուք ինչ փաստարկներ ունեք։ Շնորհակալություն, իսկապես այդ հիմնավորումը կա ոչ միայն ընդհանրապես իշխանությունների, այլ հենց Սերժ Սարգսյանի ղեկավարման հետաձգման համար, որովհետև ակնհայտ է, որ կա նախ իրավահաջորդի կամ գահաժառանգի խնդիր, և քանի որ նախկինում տեղի է ունեցել այնպիսի գործողություններ, որի արդյունքում նախկին ղեկավարներից որևէ մեկը իշխանության այդպես էլ չկարողացելու կար, ինքը շատ պարզ գիտի այդ մեխանիզմը, որ նմանատիպ խնդիր իր առջև կարող է կանել։ Երկրորդ խնդիր դա այն է, որ սոցիալ-տնտեսական վատթար վիճակը, որ ներկայումս կա, ճգնաժամային ավելի է խորանալու, այն նշան, որ նույնիսկ արդեն երկրի իշխանություններն են ասում, կոնկրետ վարչապետովի Կաբրամյանը, որ լավատեսական որևէ բան չի կարող ասել հուսադրող։ Սա արդեն իսկ նրա մասին է խոսում, որ իրականության մեջ ինչքան վատ վիճակ է սպասվում։ Եվ վերջապես, ցավոք սրտի Սերժ Սարգսյանը շատ հայտարություններ է արել, որոնք իրականություն չեն դարձել, և օրինակ գազի հետ կապված եփերյուրանք տարածողներ էր անվանում այն անձանց, ովքեր ասում են, որ գազը թանկանալու է 12-13 թվականի ընտրություններից առաջ, նախագահական ընտրություններից հետո պարզվեց գազը ոչ միայն թանկանալու է, այլ արդեն թանկացել է, և դա քիչ է մի բաներ $300 միլիոն պարտք Հայաստանի Հանրապետության վրա եղավ, որը մեր ունեցվածքից, ես կարծում եմ, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի բաժնետեր էր 20% բաժնեմասի հայ-ռուս գազարդի, ուստի և մեր բաժնեմասից այդ պարտքը տվեց, ինչ է թե ընտրությունները հանգիստ անցնել։ Դրա համար թե ինքը ինչ կորոշի, կարծում եմ դա որևէ մեկին հայտնի չէ, առավել ևս, որ ներկա սահմանադրությունը, ավելի ճիշտ այն սահմանադրությունը, այն նախագիծը, որ կա հիմա, հնարավորություն է տալիս, որ ուղղակի կուսակցության ղեկավար լինելով հնարավորություն ունենաս, այսպես ասեմ, ինչպես և հիմա է ոչ ֆորմալ դաշտում, ամբողջովին, այս դեպքում նաև ֆորմալ ասվելով, ամբողջովին քո վերահսկողության ձեռքին պահես, նոր նախագիծը նման է խորհրդային միության նախագծին։ Ընդամենը այնտեղ չկա 6-րդ հոդվածը, որտեղ գրում է կա բանը, կոմունիստական կուսակցությունը առաջատար քաղաքական ուժն է, չէ՞, այդպես է։ Պարոն Խաչատրյանը այդ հարցերում միանշանակ ինձ կօգնի, դրա փոխարեն հիմա կա 85-րդ հոդվածը, որտեղ խոսում է կայուն մեծամասնության անհրաժեշտության մասին, և պարզ է, որ կեղծված ընտրությունների պարագայում քաղաքական ուժերի նաև ճանապարհ չի լինելու, քան նախորդ պայմանավորվել հանրապետական կուսակցության հետ, որ իրենք կոալիցիայի անդամ լինեն և իրենց բաժնեմասը ստանան այնքան, ինչքան կտա հանրապետական կուսակցությունը։ Շատ լավ, պարոն Ավետիսյան, դուք այս մոտեցմանը ո՞նց եք վերաբերվում, ճիշտ ասած, ժամանակի քննարկումները գնում են, այս հակափաստարկա շրջանառության մեջ է շուրջ 2-3 ամիս առնված։ Ես դա ամենը մի բան եմ ուզում ասել, նախ մենք սահմանադրական
փոփոխությունները ծնենք, ուրեմն տնտեսական դաշտը փորձենք նախկին ներկա տնտեսությունը վերլուծել դրա հետ կապակցել, որտեղ մենք ավելի մեծ խնդիր ենք ուզում, այսինքն ժողովրդավարությունը խորացնում ներերում, փորձում ենք իշխանությունների տարանջատման սկզբունքը, որը 2005 թվականին կիսադեր սահմանադրությունը լուծվել, այդ խնդիրը լուծել, և որ ամենակարևորն է 95 թվականի խիստ իշխանակենտրոն սահմանադրությունից անցնում ենք կատարում մարտակենտրոն սահմանադրության, և որ ամենակարևոր խնդիրն է ինձ համար ամենևին համոզիչ չէ ու անընդունել է, երբ որ մենք ասում ենք իշխանությունների վերարտադրում, որովհետև այսօրվա սահմանադրությունից լավ վերարտադրվելու սահմանադրություն մենք չունենք ցանկացած իշխանության համար, որտեղ ցանկացած 41 մեծամասնական ընդհատարածքում իշխանությունը իր ունեցած բոլոր հնարավորություններով լծակներով կարողանում է 80% ցայներ վերցնել մեծամասնականի, իսկ 90 համամասնականի որ իշխանության ֆորան է։ Այո, մենք ընդամենը հնարավորություն ենք տալիս, որպեսզի քաղաքական ուժերը ինքնաթերսևորվեն, եւ այն որ կայուն մեծամասնության մասին ենք խոսում, դա մի շարք երկրների փորձն ենք հաշվի առել, որպեսզի մենք թույլ չտանք մեզ մոտ այնպիսի քաղաքական ճգնաժամեր, ինչպես լինում է նմանատիպ պայմաններում, միշտ նման երկրներ կան, փորձը կա, Մորդովիա, Բելգիա, էլի երկրներ, որոնք նման խնդիրներ են ունեցել նմանատիպ, ուրեմն ընդրական համակարգով, և մյուս խնդիրը, որ մենք խոսում ենք 6-րդ հոդվածից, դա ընդհանրապես համոզեցուցիչ չէ, որտեղ մենք ընդամենը ասում ենք, որ կարող մեծամասնություն ուզում ենք երկրորդ փուլում, իսկ ասա թող հավաքվեն բոլոր քաղաքական ընդդիմադիր ուժերը, երկրորդ փուլում վերցնեն իշխանությունը, ամենաշատ ցայները վերցնեն եւ իշխանությունը նորմալ, այսպես ասեմ, սահմանադրորեն ընդրական իրենց իրավունքը օգտագործելով կարողանան իշխանություն վերցնել։ Սա ավելի շատ մենք հնարավորություն ենք տալիս ընդդիմությանը դրսևորվելու քաղաքական ուժերին դրսևորվելու, ոչ թե հակառակը։ Պարոն Մարտիրոսյանն ասաց, որ պարոն Խաչատրյանն այդ հարցում իրեն կօգնի։ Այս իշխանությունը վերարտադրվելու մասով մեր երկրում ի՞նչ խնդիր ունի, որ պետք է սահմանադրություն փոխի։ Գիտեք, ես անձամբ համարում եմ, որ այս կամ այն կերպ մինչև հիմա իշխանությունը վերարտադրվել է։ Հիմա այդ վերարտադրության արդյունքը եղել է, այսպես ասած, ու ավելի կոռեկտ արտահայտվեմ, հնարավոր խորամանկությունների այն էնցիկլոպեդիան, որը Հայաստանում կա եւ որը կարող է զարմացնել ամեն դիտորդի, բայց օբյեկտիվ իրականությունը խոսում է մի ուրիշ բանի մասին, որ այնուամենայնիվ դա միջազգային կոնսենսուսի արդյունք է եղել, որքան դա զավեշտական չէ ինչի այդ խոսքը, այո, պարբերաբար վերարտադրությունը Հայաստանում գոյություն ցող իշխանության, դա միջազգային համաձայնության արդյունք էր, ես լավ հիշում եմ այդ դիտորդների հայտարարությունները, դիտորդների ասացը, աբսուրդիվ անգամ ձևակերպումները, որոնք ոչ իրանք էին հասկանում, ոչ որևէ մեկը, բայց այսօր ես համարում եմ, որ դա երկրորդական բնույթի հարց է անձամբ, ես այդ կարծիքին եմ, որևէ կերպ չեմ ուզում որևէ մեկի կարծիքը, ասենք, այս առումով խուզել, համարել, որ այսպիսին է կամ այնպիսին, ոչ, ես համարում եմ, որ ներկայիս սահմանադրությունը իրականում բավական վտանգավոր է առաջին հերթին, որովհետև կամայական սահմանադրություն որպես երկրի բարձրագույն օրենքը պետք է ստեղծվի համապատասխան իրավիճակում։ Օրինակ ամերիկայի սահմանադրությունը ամերիկյան այդ տեկտոնիկ անցման հետևանքն է։ Օրինակ ֆրանսիական սահմանադրությունը ֆրանսիական հեղափոխության հետևանքն է։ Գերմանական սահմանադրությունը դա երկրորդ, ասենք, համաշխարհային պատերազմում կրած այն սահմանադրությունը, որը մենք պարբերաբար ցույց ենք տալիս, կրած արտության արդյունքում հնարավոր ելքերի հաշվառման յուրօրինակ միագումարն է։ Այս տեսակետից, հա, բայց մեզանում ինչպիսին է այսօր իրավիճակը, երբ որ մենք ասում ենք սահմանադրություն, այդ սահմանադրությունը չի կարող ներծծված չլինել այն բացասականով, որը յուրահատուկ է ներկայիս հասարակությանը։ Մեր հասարակության մասին է խոսքը գնում, որում ամենագլխավոր ցուցանիշը վտանգավոր այսօր հայ ժողովրդի արտագաղթն է։ Արտահոսքը ժողովրդի եւ սահմանադրությունը, որը տեսեք հիմա մենք ինչ ենք եկել այս լսարանում եւ քննարկում ենք հարցը, որովհետեւ պարզորոշ թե իշխանությունը, թե ընդդիմությունը տեսնում են, որ ժողովուրդը ինդիֆերենտ է, ժողովուրդը անտարբեր է, իրականում այստեղ կարելի է բերել պատմական ամենաճշգրիտ օրինակը, Սոլոնի, երբ որ ասում է օրենքներ բերեք, օրենքներ գրենք, եւ ասում է ինչ, երբ որ ձեզ Աթենքի կենտրոնում ծեծեցին, ջարդեցին, այդ օրենքները ձեզ օգնության են գալիս, իհարկե ոչ, եթե նրա հետևում կանգնած չլինի գոյություն ունեցող իշխանության կամքը, եթե մարդիկ չգան օգնության ձեզ,
Հիմա այնքան մենք հայտարարում ենք այսպիսի սահմանադրություն, սահմանադրության մեջ իրականում մենք դեռ երևի հնարություն ունենանք խոսել կամ թաքցված ականներ։ Այդ ականները շատ վտանգավոր են։ Դրա մասին մի քիչ ուշ խոսենք, բայց ամենից սահմանադրության մասով, հա, կամ ի սահմանադրություն, որ դուք նշում եք արտագաղթը խթանել կամ արտագաղթը շարունակել, որ սահմանադրությունը փոխվի կամ չփոխվի, կամ ինչ որ սահմանադրություն գրվի կամ չգրվի, ինչ որ տարբերակով, դա ինչքանով է նպաստում կամ ժողովուրդը եթե չդարձավ, եթե չմնաց ինդիֆերենտ, տեղի է ունենալու բևեռացում։ Ես դեմ եմ ստեղծված այս իրավիճակում, հաշվառելով եւ միջազգայինը, եւ ներքին իրավիճակը, ես դեմ եմ, որպեսզի գնա արճակատում, որովհետեւ այդ բևեռացումը կտանի արճակատմամբ։ Սահմանադրությունը իր մեջ ունի նաեւ կարմիր գծեր, որոնք հետագայում կարող են ճակերի վերածվել, եւ միտում ունի ատոմիզացնելու հասարակությունը։ Մեր իրավիճակում ցավոք սրտի այս ամենը չի բարձրաձայնվել դեռևս։ Երբ որ բարձրաձայնեցինք, պարզ կդառնա, որ իսկապես մենք ունենք շատ լուրջ խնդիր։ Արդյոք այսօր ժամանակավրեպ չէ այս գործընթացը։ Այսօր արդյոք նրա մեջ գոյություն ունեցող վտանգները վերջին հաշվով ազգային ինքնության հետ կապված լուրջ փլուզումներ չեն առաջացնելու, որոնք շատ ավելի լուրջ են իմ կարծիքով, քան իշխանությունը ու պատկանում Հայաստանում։ Իշխանությունը մեկին է պատկանում Հայաստանը, ես մենք որ խոսում ենք իշխանությունը, ես իշխանությունը պատկանում ժողովրդին։ Չկա ուրիշ բան որևէ երկրում։ Աղբյուրն է հիմնական։ Շատ լավ, պարոն Մելիքյան, ստեղծված իրավիճակում, երբ իշխանությունը առաջարկում է սահմանադրական բարեփոխումներ, հա տարբերակում ի տարբերություն գործող մայրօրենքի շատանում են, մեծանում են ընդդիմության իրավունքները։ Ինչու է իշխանությունը ցանկանում ընդդիմությանը նման հնարավորություն տալ, եւ ինչու է իշխանությունը եկել այն համոզման, որ պետք է ուժեղ ընդդիմություն։ Նախասեմ հետևյալը, սահմանադրական բարեփոխումները ընդհանրապես որպես այդպիսին ծնվում են ներքևներում, բարեփոխման անհրաժեշտությունը ընդհանրապես։ Եվ դա ժողովրդի մեջ է ծնվում, բայց ժողովուրդը, քանի որ մինչև հիմա հնարավորություն երբեք չի ունեցել սահմանադրական բարեփոխում առաջարկելու եւ սահմանադրական բարեփոխումներով զբաղվելու, նմանատիպ բարեփոխման անհրաժեշտությունը, երբ որ ժողովրդի մեջ արդեն հասունանում է, վերևներում, իշխանություններում, արդեն դրա անհրաժեշտությունը զգալով փորձում են նախաձեռնությունը վերցնել իրենց ձեռքը եւ անհրաժեշտությունը լուծել։ Առաջացած անհրաժեշտությունը լուծում պետք է ստանա, եւ այդ նախաձեռնությունը վերցնում է նախագահը կամ ազգային ժողովը։ Մեր պարագայում նման նախաձեռնություն դրսևորում է հանրապետության նախագահը։ Եվ կապել դա նրա այդ այն առումով, որ ընդհանրապես վերարտադրության խնդիր ենք լուծում սրանով, բացարձակապես տեղին չէ։ Անկախ նրանից, հանրապետության նախագահի հայտարարությունները թողենք մի կողմ, սահմանադրական բարեփոխումներով վերարտադրման հնարավորություն է տրվում քաղաքական բոլոր ուժերին։ Այն առումով, որ նախորդ սահմանադրություններով իշխող քաղաքական ուժերը վերարտադրման հնարավորություն չեն ունեցել, ես կասեմ ընդհակառակը։ Թե նախագահական ձևաչափի և թե կիսանախագահական ձևաչափի իշխող քաղաքական ուժը սովորաբար ավելի լուրջ հնարավորություններ է ստանում վերարտադրման, քան խորհրդարանական ձևաչափում։ Խորհրդանական ձևաչափում լուրջ իրավունքներ է վերապահվում ընդդիմադիր քաղաքական ուժերին, եւ լուրջ ձևով քաղաքական իշխանության պարտականությունները եւ պատասխանատվությունները բարձրացնելու հետ միասին խիստ նվազում են նրան իրավունքները օրենքով, եւ գործող սահմանադրության հետ համապատասխան համեմատության դեպքում մենք տեսնում ենք, որ առաջարկվող փոփոխությունների նախագիծը իշխանության իրավունքների բավականին լուրջ նվազեցում է տանում, իրավունքները ավելացնելով կոնկրետ ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Այդ դեպքում ինչու համաձայն եմ, որ իրոք հանրապետությունում գոյություն ունեն բավականին լուրջ սոցիալ-տնտեսական խնդիրներ։ Իրոք գլոբալ աշխարհում տեղի ունեցող ճգնաժամային երևույթը, ֆինանսատնտեսական, բավականին լուրջ է արտահայտված, ավելի լուրջ արտահայտված է հատկապես մեր տարածաշրջանում, եւ վտանգներ իրոք կան։ Իրոք կան տնտեսական աճի լուրջ ապահովում մենք չենք կարողող առաջիկա տարիների ընթացքում, որովհետև դրան նպաստավոր պայմաններ ոչ միայն գլոբալ աշխարհում, այլ նաև տարածաշրջանում չունենք։ Անկախ նրանից, մենք արդյունավետ ենք ղեկավարումը իրականացնում թե ոչ, մենք կարող ենք ընդհանրապես դիմակայել այդ վտանգները արդյունավետ իրականացման աշճանը բարձրացնելով, բայց այդ վտանգը մենք ունենք։ Բայց դա չի նշանակում, որ կոնկրետ, երբ որ մենք
անցում ենք կատարում անձակենտրոն իշխանության, ցանկանում ենք անձակենտրոն իշխանության եւ մարդու իրավունքների ժողովրդավարության աճ բարձրացնել եւ իշխանության գերկենտրոնացումից հրաժարվելով, դա չի նշանակում, որ մենք արդյունավետ ղեկավարում տվյալ դեպքում սոցիալական խնդիրների լուծման առումով, տնտեսական խնդիրների լուծման առումով չենք կարող իրականացնել։ Ընդհակառակը, ընդդիմադիր քաղաքական ուժը լուրջ իրավունքներ ստանալով կարող է ամբողջական մասնակցություն ունենալ կառավարման արդյունավետության բարձրացմանը։ Հենց միայն այն առումով, որ ցանկացած ժողովրդին հուզող հարց, ընդդիմադիր քաղաքական ուժը 1/4-ով խորհրդարանական ձևաչափի պայմաններում կարող է ստեղծել քննիչ հանձնաժողով, ինքը նախագահել այդ հանձնաժողովը եւ լուծումներ առաջարկել եւ պարտադրել այդ լուծումները խորհրդարանին։ Շատ լավ, պարոն Մելիքյան։ Մի ռեպլիկա, եթե կարելի է, ուղղակի նախադասություն հիշեցման կարգով, երբ որ եղել է, ասենք, պարլամենտական լսումներ, պարլամենտում ավելի ճիշտ, լսումներ, այդ ժամանակ ներկայացնողները որպես հեղինակողների թվում մարդիկ բացահայտ ասել են այն մասին, որ սա հեղափոխություն է վերևից։ Այդ ժողովրդական զանգվածներում զարգանալը երկը եւ այլն, այդ ամենի մասին խոսակցություն չի եղել։ Ուղղակի ասվել է, որ սա հեղափոխություն է վերևից, այսինքն վերևից մենք փորձում ենք հասարակության վրա դնել մի այնպիսի մոդել, որը առավել էֆեկտիվ կարող է դարձնել հասարակության։ Երկևի կանոնով վերևից նախաձեռնում ենք։ Ես հատուկ այդ հարցը տվել եմ, որովհետեւ այդ խոսակցությունը շատ կարևոր խոսակցություն է, այսինքն արմատական խոսակցություն է։ Հատուկ հարցը տվել եմ եւ Վարդան Պողոսյանը ասել է, այո, սա հեղափոխություն է վերևից։ Այն ինչ որ մոտեցում է, նշվում է, որ իշխանությունը այս տարբերակով, երբ որ առաջարկում է համադրությունը, փորձում է բարձրացրել ընդդիմության դերակատարությունը։ Պարոն Մելիքյանն էլ նշեց, որ այսպես լուրջ գործառույթներ է տրամադրվում ընդդիմության։ Ընդամենը մեկը։ Պարոն Մարտիրոսյան, դուք երկար տարիներ ընդդիմադիր այսպես պայքարի առաջամարտիկներից եք եղել, շատ էֆեկտիվ խորհրդարանական եք եղել, գործել եք անդիմությունում, թե խորհրդարան, թե խորհրդարանից դուրս։ Ինչով ձեռնտու չէ այս տարբերակը եւ ինչու եք ասում ոչ համանահդրությանը, մենք ուզում ենք այս համանահդրությունը լինի։ Նախ այդպեսի ձեռնտու չէ այդ։ Այդպեսի հարց մենք երբևիցե չենք առաջ քաշել, որ այս համանահդրությունը թող լինի, հակառակը մենք ինքներս ի տարբերություն իշխանությունների 2007 թվականի եւ խորհրդանական ընտրությունների եւ 12 թվականի խորհրդանական ընտրություններ եւ 13 թվականի նախագահական ընտրություններում առաջ են քաշել համանահդրության փոփոխության հարցը, պարլամենտական կառավարման համակարգի անցնելու հարցը։ Դա իշխանություններն են, որ միշտ դեմ են եղել։ Նույնը նաեւ վերջի համապետական ընտրությունների ժամանակ։ Ասեմ ինչու։ Որովհետև առաջի հերթին մենք իսկապես ես ինքս 90-ականների սկզբից համոզված պարլամենտական կառավարման համակարգի կողմնակից եմ։ Բայց ես կողմնակից եմ դրան եւ ոչ թե միակուսակցական համակարգ ստեղծելու այս նախագծին։ Դա մեկ։ Երկրորդ, կարծում եմ բոլորս էլ քան հասկանում ենք, որ ընդդիմությունը խելագարության կանխավարկածով չէ, որ առաջ է շարժվում եւ ընդդիմության ներսի անձիկ որևէ հոգեկան հիվանդությամբ չեն տարապում, որ իրենց լավ բան են առաջարկում, յանքել ասում են, չէ, այդ չենք ուզում այդ լավ բանը։ Իրականության մեջ ակնհայտ է, որ ոչ այս ներկա համանահդրությունը այդ ընձեռում հնարավորությունը ընձեռում, եւ ոչ էլ գալիքն է ընձեռելու այդ հնարավորությունը։ Կա գեղեցիկ մի նախադասություն ազգային ժողովի նախագահի տեղակալի հետ կապված, դա ընդհանրապես, այսպես ասեմ, ձևական մի պաշտոն է լինելու։ Իրականության մեջ, եթե մենք ուզում ենք ընդդիմությանը հիազորություններ տալ, պետք է հստակ նշվեր, որ վերահսկողական բնույթի մարմինները տրվում են ընդդիմությանը, գործադիրը ձևավորում է իշխանության կողմից, մեծամասնության կողմից, վերահսկողական բնույթին փոքրամասնություն, ի՞նչ խնդիր կա, եթե մեծամասնությունը լավ է աշխատում, ավելի լավ, ի՞նչ, թող վերահսկեն, մի հատ էլ չկարողանան որևէ բան գտնեն, բայց իրականությունը պարզել է, որ այդպես չէ։ Հիմա գալով համանահդրությանը, գիտեք, մի խնդիր կա։ Այնպես չէ, որ այս համանահդրությունը, չգիտեմ, ինչ որ ամենավատն է, կամ չգիտեմ, ինչ որ խնդիր է լուծելու կամ չի լուծելու։ Պարզ է, եթե տեսականորեն վերցնենք այսօր այս համանահդրությունը յետ են քաշում, միևնույն է, երկու առաջև ծառացած խնդիրները մնում են, չէ, որոնք առաջացել են, եւ որոնք այս նոր համանահդրության ընթացքում ընդհանրապես խորանալու են։ Մեր խնդիրը հենց դա է, որ մենք փորձենք խնդիր լուծել։ Դրա համար ժառանգությունը, որը նոր Հայաստանի
կազմի մեջ, ավելի ճիշտ ես եւ պարոն Հովանեսյանը, մենք առաջ ենք քաշում իշխանապահության գաղափարը քաղաքացիական անհնազանդության միջոցով, մինչեւ հանրակրվեն, որպեսզի եւ մենք կարողանանք իրավիճակ փոխել երկրում, եւ նաեւ այդ իշխանապահության պարագայում նաեւ սահմանադրական փոփոխություններ, նոր սահմանադրության ընդունումը որոշակիորեն կասեցնենք, սա չի վերաբերում նա, որ իշխանապահություն եղավ, սահմանադրական հարակվե չլինելու։ Սահմանադրության հարակվեն արդեն օրենքով կարգավորված է, ինքը արդեն ավտոմատ ռեժիմով աշխատում է, որով էլ մեկը չի կարող կասեցնել այլևս դա։ Դրա համար իրավիճակի փոփոխությունը բարձր բոլորովին այլ արդյունքի է բերելու։ Այսինքն այն արդյունքին, որը կա իրականում հասարակության մեջ։ Պարոն Մարտիրոսյան, որ մեր ժողովուրդը այդքան էլ հետաքրքրված չէ սահմանադրությամբ, այդ դեպքում ինչպես է հրահրելու կամ մղելու ավելի շուտ, հա, քաղաքացիական անհնազանդության այս թեմայով։ Ամենաբարդ հարցն եք տալիս, որը մեր առջև կանգնած է, եւ մենք հենց այդ կարելի ասել գլոբալ խնդրի առջև ենք անել, որտեղ իսկապես հասարակությունը ապաթիայի մեջ է գտնվում, եւ դա խիստ վտանգավոր է, հատկապես հաշվի առնելով մեր տարածաշրջանում առկա իրավիճակը։ Մենք փորձելու ենք հնարավորինս մոբիլիզացիայի միջոցով քաղաքացիներին ակտիվացնել։ Ես չեմ կարող իհարկե ձեզ ասել, որ դա մեզ 100% հաջողվելու է, որովհետեւ իսկապես ահավոր ապաթիա կա հասարակության մեջ, ու ըստ էության այս կար ժամանակահատվածում այդ բողոքի, որը ես կարծում եմ 95% է, առկայությունը առարկայացնել խաղաղ ընդվզման ձևով իհարկե շատ դժվար է, ինչը փորձում ենք լուծել, բայց այլ ուղի նաև չենք տեսնում, որովհետև հասարակության, ճիշտ ասած Վարդանը Խաչատրյան, արտագաղթի են տեպերը, որ կան, սա իսկապես արդեն նաև մեզ համար պետական անվտանգության խնդիր է, այստեղ նույնիսկ իշխանության խնդիրը չէ, անձամբ ինձ համար իշխանության խնդիր գոյություն չունի, Սերս Սարգսյանն է, թե մեկ ուրիշն է, եթե մենք լինենք, ասենք, նավթով հարուստ մի որևէ երկիր, բնական հարստություններով, ու մենք կարողանայինք, ասենք, նմանատիպ ավտորիտար ղեկավար պահել, որը նավթի մի մասը իրեն կվերցներ, մի մասը կթողեր, ասենք, ժողովրդին, կասեի, լավ, կարող ենք մենք որը ժամանակ հետո ժամանակ ունենանք փոխենք, բայց Հայաստանը այդպիսի ռեսուրսներ չունի, եւ արտագաղթի այն տեմպերը, որոնք կան, մեզ ուղարկի այլ հնարավորություն չեն էլ թողնում։ Եվ իշխանությունը, որը նախաձեռնել է իշխանության պահպանման արտահերթ մեխանիզմներ, մեզ իրավունք է տալիս նաև այդ ուղղությամբ ընթանալ, այսինքն իշխանապահության գործընթաց փորձենք իրականացնել։ Ես կարծում եմ դեկտեմբերի 1-ից մեր այդ քաղաքացիական անհնազանդությանը մեր քաղաքացիները կմիանան, ամենայն դեպս իրենք պետք է հասկանան, որ բացառապես իրենց պայքարի շնորհիվ կարող է երկրում բան փոխվել։ Ձեր դիրքորոշումը ճիշտ եք ասում, ամբողջովին համաձայն եմ իրենց հետ այն առումով, որ իսկապես համաշխարհային առումով բավականին խնդիրներ կան տնտեսության մեջ, բայց այնտեղ աճ ըլնում է 2%, իրական աճ զարգացած երկրներում, որքան էլ ճգնաժամային իրավիճակում է, մեր մոտ այն, որ ոչ 4% է աճը, ոչ մյուս տարի 2% է լինելու, այլ դուք նայեք այն դատարկող գյուղերը, որ կան, այն խանութները, որտեղ առևտրաշրջանառություն գոյություն չունի, այնտեղ է երևում, որ չի կարող դրական լինել, լրիվ բացասական է, բայց խնդիրը ոչ միայն այն է, որ համաշխարհային խնդիրներ կա, խնդիրը մեր համակարգի մեջ է նաև, այնպիսի կոռումպացված համակարգ է, որ արդեն բոլորը միանգամից, ցենս խոսում են Հայաստանի մասին, ասում են կոռումպացված երկիր է, կոռուպցիան առաջ հերթին պետք է լուծենք, ազատ մրցակցային տնտեսություն պետք է լուծենք, ժողովրդավարություն մի փոքր պետք է զարգացնենք։ Հատա, ձեր դիրքորոշումը հասկանալի է, պարոն Ավետիսյան, այդ 91-92 թվականներից, հա, ես փորձեմ, հա, շարունակել, 91-92 թվականներից մեր ընդդիմությունն ասում է, որ երկինությունը ասում է բերեք պարլամենտական ԱՍՆ-ը։ Պարոն Մարտիրոսյան, պարոն Մարտիրոսյան, շատ լավ, մենք փորձենք, չեմ ուզում էլի տեղափոխվեմ այդ տնտեսական տաշ, հստակ եմ ասում։ Տեսեք, մեր ընդդիմությունը ասում է, որ մենք 90 թվականից պայքարել ենք պարլամենտական երկիր ունենալու համար, պարլամենտական կառավարման համակարգ ունենալու։ 2007 թվականից ուզել ենք, որպեսզի սահմանադրական փոփոխություններ, բարեփոխումներ արենք։ Ուրեմն 95 թվականից սկսած ընդրական օրենսգրքում ազգային ժողովի բոլոր քննարկումների ժամանակ ընդդիմությունը ուզել է 100% համամասնական ընդրական համակարգ։ Հիմա այսօր այդ ամենը կա, պարոն Մարտիրոսյանը ասում է, չէ, հենց հիմա իշխանությունը տվեք մեզ, մենք էս հանրաքվեն նույն տեքստով, նույն ձևով կանենք, ասում է, բան չենք, չէ, ո՞ւմ տանք այ իշխանությունը, ո՞ւմ ժողովուրդը կընտրի,
Թող ընդրի։ Սամանարական փոփոխությունները կանեք, հետո հնարավորություն կդանք ժողովրդը ում կդրի, նաև թող երկիրը ղեկավարի։ Եվ այստեղ ներեղություն։ Եվ այստեղ գիտեք ինչ կա, ինձ համար իրոք անհասկանալի է։ Մենք ընդդիմությանը ներքաշել ենք նոր փոփոխությունով բոլոր process-ների մեջ։ Կարևորագույն օրենքները, ասում ենք, եկեք ազգային ժողովում, ուրեմն այդ օրենքները անցկացնել որակյալ, այսինքն 3/5-րդով։ Դա հանրական օրենսգիրքն է, հանրաքվեի մասին օրենքն է, կուսակցությունների մասին օրենքն է, ուրեմն ազգային ժողովի կանոնակարգ օրենքն է, մյուսը դատական օրենսգիրքն է, մյուս բոլոր ուրեմն պաշտոնատար անձանց ասել ընդրում ենք 3/5-րդով, որը այսօր չկա։ Քննիչ հանձնաժողովը, ավելին մենք ժողովրդին իրավունք ենք տվել 50,000-ից մինչև 350,000 նայած որ դեպքերում, որպեսզի ժողովրդի ձայնը լսելի լինի, ժողովրդը նախաձեռնի կամ օրենքի փոփոխություններ կամ հանրակրվե եւ այլն։ Հիմա այս պարագայում ինձ համար է դա ամեն ինչ անհասկանալի է, որ ընդդիմություն ասում է, չէ, պետք չի, բայց հիմա հասկացանք ինչ է ուսում։ Ասում է, մի ամսա մեջ իշխանությունը տվեք մեզ, մենք նույն սահմանադրությունը, նույն տեքստով միայն հանրակրվե են մենք կասկածնենք։ Ինձ համար այդ արդեն անհասկանալի թվաց։ Չէ, հանրակրվեն մենք չենք կասկածում։ Դուք պես եք ասում։ Նույն օրենքով սահմանված կարգով հանրակրվեն անենք։ Պարոն Խաչատրյան, ի՞նչ է տեղի ունեցել մեր երկրում սկսած 90-ականների սկզբից, որ մինչև այսօր վստահության խնդիր կա, հա, ընտրական գործընթացի վերաբերյալ։ Եվ երբ եք դուք տեսնում, հա, ինչ որ մի ժամանակաշրջան, երբ որ մեր ընդդիմությունը ասի, որ ընտրությունները կեղծված չեն։ Մենք երբեմն լսում ենք, որ մինչև ընտրություններն են ասում կեղծվածը։ Այս վստահության մթնոլորտը, ի՞նչ կա, երբ որ մենք այսօր ձերսեղվելու մթնոլորտը, երբ մեր ձերսեղվել չի կարող ունել, որովհետև երբ որ այդ ասում են, այդ մենակ ընդդիմությունը չի որ ասում, հա, ժողովրդի մեջ էլ ստվար մի հատված կա, որը իրականում կասկածում է ընտրությունների, ասենք, օպտիմալության մեջ հնարավորա չկասկածի, բայց նրանց արդարացիության մեջ կասկածում է, ես լավ հիշում եմ, էլի առաջին 95 թվականի այդ ընտրությունների ժամանակ, երբ որ ევրոդիտորները տվեցին ձևակերպում Հայաստան անցած ընտրությունների, generally free but not fair, այսինքն հիմնականում ազատ, բայց անարդարացի։ Այս ոչ ազատ էր, ոչ արդարացի էր իրանց ասածով, որտեղ եթե հիմնականում ազատ է, այդ լրիվ անհասկանալի մի հատ ձևակերպում էր ինչ-որ, բայց հիմա այդ ժամանակներից մնացել է այդ հանգամանքը։ Այս հանգամանքը չի կարող որևէ կերպ երկրորդայնացվել, որովհետև հիմա այսօր ես, Վարդան Վահանի Խաչատրյանս, որ պետք է կանգնած լինեմ ինչ որ գյուղացված շերտի մեջ, հա, որտեղ իմ դասարանցիներն են, իմ կոլեգաներն են, իմ մանկության ընկերներն են եւ այլն, դրանց մեջ զգալի տոկոս են կազմում արդեն արտագաղթածները։ Եվ այդ կարծր շերտի փոխարեն մենք բոլորս լողում ենք։ Այսինքն չկա այդ կոշտ հպումը, որը ստեղծի հասարակական հասարակությունը, ինքը եւս դարձել է ամորֆ։ Այսինքն դասակարգային պատկանելություն, խավային պատկանելությունն անգամ բավականին բարդ բան է։ Մեզ համար դա դասակարգերը չկան, այդ խավերը չեն արտահայտվում եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց սրա կողքին պարզվում է, որ անընդհատ մենք 3 միլիոն ենք մնացել։ Երբ որ մենք բարբերաբար ասում ենք այդ բանը, ես դա նմանեստեմ նրան, էլի, որ մենք հերոստահաղորդումներ ունենք, որ ես նայում եմ, հետո իմ մեջ մտածում եմ, էլ թե Շվեյցարիայում այդ ինչ սխալներ են թույլ տվել, որ մեզանից այդքան հետ են մնացել։ Այդ իդիլիան պետք չի ներկայացնել, որովհետև մարդիկ քայլը դուրս են դնում տանից եւ տեսնում են, որ այդպես չի։ Իրենք գիտեն, որ իրենց մեջ զգալի քանակությամբ մարդիկ կան այդ նույն շերտից, որոնք լքել են Հայաստանը։ Հիմա պատկերացնել, որ այս պայմաններում կլինի վստահություն, երբ որ թիվն չի փոխվում եւ թիվը մնում է նույնը, այդ ու կասում եք ամոր։ Դե այդ դեպքում մենք համարենք, որ հայ ժողովուրդը բավական միամիտ է եւ իր միագումարում, ասենք հավաքական գիտակցական առումով, դեռ պետք է շատ կողմեր են, հռոմեական տարբերակով ասենք, էլի որ ամոր է հավատալիս ազգի իմաստնության այդ դեպքում, բայց այնպես չի։ Այս ամբողջ բոլոր ժամանակներում բարձրագույն մակարդակների վրա է եղել։ Շատ լավ, այս ամորությունը, այ տեսեք, պարոն Մելիքյան, պարոն Մարտիրոսյանը նշեց, որ հա իրենց գործողությունների հաջորդականությունը, որ փորձելու են ժողովրդին համոզել, հասարակությանը համոզել, որ պետք է ընդվզել, հա, ինչ որ գործընթացների գնալ։ Միևնույն ժամանակ նշվում է, որ հասարակությունը այդքան մեծ հետաքրություն չունի սահմանադրական բարեփոխումների մասին, մասով, հա։ Իշխանությունը ինչ է անում, որպեսզի ժողովրդին համոզի, մեր քաղաքացիներին համոզի, բացատրի, որ այս հատ ճիշտ է եւ պետք է այս բարեփոխումները անցկացնել։ Համաձայնվեք, որ մեր գյուղացու կամ
չգիտեմ, աշխատավոր մարդու համար մի քիչ բարդ է, հա, նրան բացատրել, թե այ ինչ կտա իրեն անձնապես, եթե ընդդիմության դերը օրինակ խորհրդարանում շատ մեծանում է։ Այդ ձեր գործողությունների մասով ինչ եք նախապատրաստում եւ ինչ եք անում հիմա։ Աշխատավոր մարդու գիտակցության մեջ որպես կանոն նստած է սոցիալական վիճակը։ Եվ դրա հետ կապված ես կասեմ, որ բարեփոխումները իրոք լուրջ ազդեցություն կարող են ունենալ ղեկավարման արդյունավետությունը բարձրացնելու առումով, բայց հետա ինձ համար շատ հետաքրքրական այն փաստը, որ պարոն Մարտիրոսյանն ասում է, որ մենք բավականին երկար ժամանակ պայքարում ենք խորհրդարանական ձևին անցնելու համար, այդ ձևաչափին անցնելու համար, եւ ես համոզված եմ, ես տեղյակ եմ, որ իրենք բավականին երկար ժամանակ պայքարում են իրոք խորհրդարանական ձևաչափին անցնելու համար, կառավարման, որը ժողովրդավարության առումով բավականին բարձր մակարդակ է, ամենաբարձր մակարդակն է ապահովում, բայց ինձ մոտ միշտ հարց է մնում, մնակ երբ որ նախագահական ձևաչափի ժամանակ կամ կիսանախագահական ձևաչափի ժամանակ վերջին նախագահական ընտրությունից հետո գործող նախագահ Սերժ Սարգսյանը առաջարկում էր ժառանգություն կուսակցության նախագահ Ռաֆի Հովանիսյանին, խնդրում ձևավորել հանձնաժողով սահմանադրական բարեփոխումները իրականացնելու նպատակով, դա փաստ է, որևէ մեկը չի կարող շղթել, եւ Ռաֆի Հովանիսյանը հրաժարվում է։ Հրաժարման պատճառները իհարկե ինքը կբացատրի, բայց ցանկացած դեպքում այն հարցը, որ բարձրացնում է պարոն Խաչատրյանը, վստահության վերականգնման խնդիրը, դա նույնպես կապված է Ռաֆի Հովանիսյանի հրաժարականի հետ, հրաժարական, որ չի ցանկանում մասնակցել սահմանադրական բարեփոխումներին 10 տարի պայքարելով խորհրդարանական ձևաչափին անցնելու համար։ Ինչու՞ է կայանում խնդիրը, որ դեռևս ընտրական պրոցես կամ քարոշչության պրոցեսը արդեն նոր ենք սկսում, քվեարկության պրոցես դեռևս չունենք, բայց արդեն ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից հայտարարվում է, որ քվեարկությունը կեղծված է։ Եվ կարծես կարմիր թելով դա ցանկանում են հիմնավորել, ապացուցել, այ պարոն Խաչատրյանն ասում է, որ ընտրացուցակները ուրճացված են, մեզ մոտ 3 միլիոն մարդ կա ընտրացուցակներում, 3 միլիոն չէ, 2 միլիոն 500 ընտրական ցուցակ ունենք, գործող օրենքը չի թույլատրում ընտրացուցակներից հանել այն քաղաքացիների անունները, ովքեր բնակության մեջ են այսօր Հայաստանի Հանրապետությունում եւ գտնվում են տարբեր նպատակներով, թեկուզ աշխատանքային նպատակով այլ երկրներում, բայց նրանք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սակայն կասեմ հետեւյալը. գործող օրենքը նաեւ հնարավորություն չի ընձեռնում Հայաստանի Հանրապետության տարածքում չգտնվող քաղաքացու փոխարեն որևէ մեկը քվեարկության մասնակցի։ Նման վերահսկողություն իրականացվում է այսօր ընտրական հանձնաժողովի կողմից։ Ընդդիմադիր քաղաքական ուժը այս պարագայում մեր հանրապետությունում 5 են, որոնք ընտրական հանձնաժողովի 9 անդամներից ունեն 5 անդամներ։ Մեծամասնություն, միանշանակ մեծամասնություն։ Եվ այս պարագայում չվստահել ընդդիմադիր քաղաքական ուժը իր կողմից առաջադրված հանձնաժողովի անդամին, այս պարագայում չվստահել նաև օրենքի այն դրույթին, որ ընդդիմադիր քաղաքական ուժի հանձնաժողովի անդամի եւ իշխանության քաղաքական ուժի հանձնաժողովի անդամի միջև պարտադիր պետք է նստի ընդդիմադիր քաղաքական ուժի վստահված անձը։ Սա էլ վերահսկողության երկրորդ ձևն է։ Շատ լավ։ Եվ ասել, որ անձնագրերը չեն փոխվում կամ նույնականացման քարտերով պետքա քվեարկություն իրականացնեն, սա անվստահության ալիք է բարձրացնում, սա ընդամենը նպատակ է իրականացնելու այն միտքը, իրականացնելու այն գաղափարը եւ այն թեզը պահպանելու, որ ընտրությունները պարտադիր պետք է կեղծվեն։ Հայաստանի Հանրապետության իշխանություններին այս պարագայում բացարձակապես ձեռնտու չէ, ինչպես ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից է ներկայացում, ընտրացուցակների ուրճացումը, քանի որ օրենքը հստակ ասում է, պարտադիր կարգով ընտրությունը քվեարկությունը համարվում է վավեր, հանրակվեն համարվում է վավեր, եթե նրան մասնակցել են ընտրացուցակներում առկա քվեարկության իրավունք ունեցող քաղաքացիների 25%-ից ոչ պակաս։
Եվ այդ պարագայում մենք պետք է ստանանք 25%-ի 50 պլուս 1 ձայն, որպեսզի այոն անցնի կամ որպեսզի ոչը անցնի։ Կարծեմ հասկանալի է առաջանում այդ դեպքում, ում է ձեռնտու ընտրացուցակների ուռճացումը։ Իշխանությունը հաստատ ձեռնտու չէ։ Բայց իշխանությունը առաջնորդվում է օրենքի պահանջով։ Ընտրացուցակներում պետք է լինեն բոլոր այն քաղաքացիները, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացություն ունեն, թեկուզ այս պահին բացակայում են Հանրապետությունը։ Հասկանալի է։ Մենք շատ կարճ դադարից հետո մեր հարթակրավիրենք սահմանադրական իրավունքի մասնակետ Գաբրիել Բալայանին։ Շարունակվում է օպոնենտ հաղորդաշարը։ Մեր հարթակում առաջում մենք մի քանի հարց կուղենք մեր փորձագետին։ Պարոն Բալայան, երկու շատ կարճ հարցին խնդրում եմ շատ հակիրճ պատասխանեք։ Աշխարհում ընդհանրապես, հա տարբեր երկրներում, ինչքանով է ժողովուրդը հետաքրքրված լինում սահմանադրության ընդունման գործընթացներով և ինչքանով է դա այդ պրոցեսը, հա, սահմանադրության ազդում սոցիալական խնդիրների լուծման վրա։ Սկսեմ վերջի հարցից միգուցե։ Ինչքանով է ազդում սահմանադրության գոյությունը կամ չգոյությունը, կարծում եմ ընդհանրապես կապ չունի, որովհետև մենք ունենք մի շարք բավական լավ ժողովրդավարության ուրեմն ավանդույթներ ունեցող երկրներ, ինչպիսից են Շվեդիան, Իսրայելը, Մեծ Բրիտանիան, որոնք ընդհանրապես սահմանադրություն չունեն։ Դա կառավարման միգուցե մոդելից է գալիս եւ այդ սահմանական օրենքներով է կառավարվում։ Իսկ ինչ վերաբերվում է առաջին Սաուդյան Արաբիան էլ բռնապետություն, հա։ Այո, իմջանը նույն Սաուդյան Արաբիայի սահմանադրությունը, եթե վերցնում ենք, այնտեղ այսպես է ձևակերպումը, որ խորհրդարանի կողմից օրենքի նախագիծը ընդունվելուց հետո մեկ ամսվա ընթացքում խորհրդարանի նախագահը կարող է խնդրել թակավորին ժամանակ տրամադրել նայելու օրենքի ընդունված օրենքի նախագիծը, եւ որովիցե պարտավորություն չկա, որ թակավորը այդ օրենքի նախագիծը կստորագրի, թե չէ։ Ինչ վերաբերում ինչքանով են հետաքրքրված, գիտեք ինչ, ինչքանով են հետաքրված օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիները յուրաքանչյուր գերագույն դատանի որոշմամբ։ Այնտեղ համանուն փոփոխությունը տեղի ունում գրեթե ամիսը 2 անգամ, եթե չեմ սխալվում, երբ որ գերագույն դատանը նիստ է գումարում։ Այսինքն այնտեղ ժողովուրդը այն ստվար զանգվածը, որը հետաքրված է կոնկրետ այդ համանդրականության հարցով, դուք նայեք բոլոր կենտրոնական ալիքները, եւ ես տեսել եմ մի քանի անգամ այնտեղ հերթեր են, երևի թե 1 կիլոմետրին հասնող հերթեր են լինում, այդ թվում նաեւ այդ լրագրողները հերթեր են կազմում, որպեսզի կարողանան մտնել դահլիճ, հարցազրույց վերցնել եւ այլն։ Դա կախված է հասարակության ընկալումից, թե ինչքան է ազդում այդ համանդրության կոնկրետ դրույթը իրենց վրա։ Այսինքն, որովիցե մի օրինակ չկա, որպեսզի ես բերեմ։ Կոնկրետ օրինակ որովիցե չկա։ Կա մի զանգված, որը հետաքրված է կոնկրետ հարցով, եւ ինձ իրոք չի թվում, որ մեր համանդրությունը այն փաստաթուղթ է, որը ժողովուրդը, ժողովրդին չպետք է հետաքրքրի, սակայն նաև ուզում եմ շեշտել, որ պետք չի համանրական փոփոխությունների մեջ գտնել բոլոր հարցերի լուծումը։ Շատ բաներ կարելի է նաև անել առանց այդ համանրական ուրեմն փոփոխությունների, բայց որպես տեքստ, որպես իրավականակ, ինքը մի քանի անգամ գերազացումը իր հստակությամբ գործող համանրությունը եւ մի շարք նույն իշխանությունների տարանջատման հետ կապված խնդիրներով։ Նաև շատ լավ, Նապոլեոնն ասում էր, հա, համանդրություն գրելուց պետք է գրել կարճ եւ անորոշ։ Այդ դուք այս համանդրության մասով մեր փորձագետը նշեց, որ բավականին խնդիրներ բացված են եւ ձևակերպումներ են տրված, հա, հստակություն են մտցվում։ Ձեր ելույթներից մեկում, երբ հանրային լսումներ էին ազգային ժողովում, դուք նշում էիք, որ համանդրության մեջ, եթե Հայաստանի Հանրապետություն բառը չլինի, մենք չենք հասկանա, որ սա Հայաստանի համար է համանդրություն նկարվում, չի ադապտացված մեր իրականության այս համանդրությանը եւ միևնույն ժամանակ չի արտացոլում մեր, հա, պատմական զարգացման ընթացքը։ Եկեք բացատրեք ինչ է դա նշանակում։ Առաջին հերթին ամենալուրջ վտանգ, նախ նշեմ, որ ձևակերպումներում իհարկե կա այդ բանը, ինչեւ այսօր էլ ասենք իմ ասելուց հետո ինչ որ բաներ փոխվեց ընտանիքի ձևակերպման մեջ, բայց ես համարում եմ, որ դա բավարար չի, որովհետեւ երբ որ մենք ասում ենք Հայաստան, հայկական պետականությունում, Հայաստանի Հանրապետությունից սկսած վերջացրած թագավորական ժամանակաշրջանի պետությունները խարասխված են ընտանիքների վրա։ Կլի եկեղեցին, կլի պետությունը, այդ ամենը հնարավոր է վերարտադրել դպրոցով, մնացյալ բոլոր հնարավոր ինստիտուտներով, ընտանիքներով։
Հիմա ընտանիքի ձևակերպումը պետք է լինի համընդհանուր եւ համապատասխանող։ Այսօր դեռևս համապատասխանող չի։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, նա բազմացման հնարավորություն չէ, նա ավանդական արժեքների իր մեջ կրող եւ հաջորդ սերնդներին փոխանցող ժամանակավոր կարևորագույն զետեղարանն է հասարակության մեջ, դրա համար նա աղբյուր է, ոչ թե բջիջ, ինչպես ներկայացվում էր։ Երկրորդ հանգամանքը ես ամենայն լրջությամբ փաստում եմ, որ այս սահմանադրության մոդելի մեջ, որը ներկայացվում է փոփոխությունների, յուվենալ արդարադատության պլացդարմը դրված է։ Յուվենալ արդարադատությունը, իհարկե, այնտեղ, այսպես ասած, կամենում ենք, թե չէ, ցերունդերի միջև գոյություն ունի հակասություն, ես եւ իմ տղան միևնույն կարծիքը չեն կարող ունենալ 100%-ով։ Վաղ թե ուշ մեր միջև նելույթ է հակադրություն։ Հակադրության լուծումը, որը գոյություն ունի այսօր եվրոպական հողում, մենք առայժմ չենք կարող ընդունել։ Առաջին հերթին, որովհետև մեր տնտեսական զարգացման մակարդակը այն չէ, որ մեր երեխաների 50-ից ավելի տոկոսը չհայտնվեն ռիսկայինության գոտում, որովհետև չափորոշիչները, որոնք դրվում են այդտեղ, մեզանում կարող են հանգեցնել բարձ բունի մասով շատ լուրջ, նա այստեղ չափազանցնեն, բայց կատաստրոֆիկների տեսության, հա, դատարանների տեսչանը, ես որպես ասենք մասնակից, որը զբաղվել է դատարանների տեսչամբ, կրոններում, կրոնական համակարգերից դուրս եւ այլն եւ այլն, պետք է ասեմ, որ նրանց պետք չի վերաբերվել այնպես, ինչպես վերաբերվում են դատարանների գլխավոր, այսինքն իշխանության հանդեպ գլխավոր գոյություն ունեցող օրենքը արդեն թույլ չի տալիս, որ դրանից շատ խորանանք։ Ոչինչ չարժե այն իշխանությունը, որը երևում է։ Այսինքն, եթե մի բան երևում է, նա արժեք չունի։ Այս տեսակետից, եթե ասում ենք մասոնները, որոնք կան, կան, այս ինչը կային, ինչը, այդ նշանակում է, որ դրանք չեն։ Այսինքն, այդ ուժերը, որոնք իրականում տանում են, դա ասենք, օրերս եղավ Ուկրաինայում, հա, օրերս Ուկրաինայում դրված էր խնդիրը, որ վիզաները, վիզային ռեժիմը վերանայելու, Ուկրաինային ազատ կարգավիճակ տալու համար պետք է այս օրենքները անցնեն եւ ասենք, ու LGBT, այսպես ասած, սեռական փոքրամասնությունների ներկայացուցիչները պետք է իրավունք ունենան մուտք գործել բոլոր ինստիտուտները, դասավանդել դպրոցներում, լինել մանկապարտեզներում որպես դաստիարակներ եւ այլն եւ այլն։ Սա հետաձգվեց։ Մնացածը ընդունվեց, օրերս է եղել, եթե ես 2 օրը։ Հետաձգվեց եւ Եվրոպայից եկավ արդեն պատասխան, եթե չլինի այն վիզային ռեժիմի մասին մտածելու ինչ բարդապետ չի լինելու։ Այսինքն համանման վտանգները չեն ներկայացրել եք ձեր տեսակետը լսումների ժամանակ, դրանից հետո տևական ժամանակ է անցել, ինչ որ փոփոխություններ են նախագծում արվել ի վերջո հաստատվել։ Պարոն Հավետիսյան, այս խնդիրներին, հա, թաքնված ականների մասին, երբ որ պարոն Խաչատրյանը եւ շատ այլ գործիչները լսումների ընթացքում դրանից առաջ եւ հետո բարձրացանել են, այդ ձեր դիրքորոշումը ո՞րն է, ինչ է փոխվել դրանից հետո, ինչի հետ եք հաշվի նստել եւ ինչի հետ ամեն դեպքում համարեցիք, որ դա ական չէ եւ վտանգ չկա։ Գիտեք ինչ, ուրեմն նախ լսումներից հետո, ուրեմն շատ մանրամասնորեն բոլոր կարծիքները վերլուծվել են համապատասխան հանձնախմբի կողմից։ Նույնիսկ առաջարկություններ, անողներ հրավիրվել են, նստել են, քննարկել են համապատասխան հանձնախմբի կողմից։ Երբ որ պարոն Խաչատրյանն ասում է, պարոն Խաչատրյան, տեսեք, ընդանիքի հետ կապված ձևակերպում է այսօր հստակեցվել է եւ եթե չեմ սխալվում 35 հոդվածում հստակ ձևակերպում է կա։ Մենք ես էլ ասեցի։ Չէ, ներողություն ասեմ, այն նախկին տեքստը ավելի անհստակ է, բանը փոխված է, փոխված է, բայց այն ինչ է, հնչեցնել, դրան շատ ավելի։ Մենք այսօր փորձում ենք խոսել ագամների մասին, դուք նաեւ օրինակ բերեցիք, ես ճիշտն ասած դեմ եմ, որ մենք կարողանանք այդ օրինակները փորձենք մեր մոտ շրջանառել։ Մենք կարծես թե ինքներս փորձում ենք այդ սերական փոքրամասնության հետ կապված ավելի շատ մենք խոսենք, քան այն ինչ որ իրականում դուք ասում եք, թե ագան կա համանդրության մեջ եւ դա կարող է մեզ համար վտանգ ներկայացնել։ Գիտեք ինչ կա, ես կարծում եմ, որ բոլոր այն մասնագետները, որոնք այս 2 տարի կրետ է տարի ու կես աշխատել են, իրենք էլ կարծում եմ, որ վատ մասնագետներ չեն եւ հստակ է բոլոր ագանները իրենք հաշվի են առել կամ փորձել են լուծումներ այնպես տալ, որովհետեւ մենք հուսափենք այդ ականներից եւ հետո մենք իշքան էլ որ ուզենանք, մենք հայ ինքնությունը մեր համանդրության փորձենք պահել։
Եվ այդ ձեր ասած սկսած ընտանիքից վերջացած մեր հայրակելական եկեղեցու հոդվածի տերույթներից մենք այդ ամենիջով փորձել ենք եւ մեր pedagogical խնդիրը հստակեցնել եւ մեր հայի ինքնությունը մենք կարողացել ենք համանդրության տեքստում եւ առանձին հոդվածներում։ Եթե կարելի է ես շատ կարճ պատասխանեմ, շատ կարճ էլի, եթե եկեղեցու մասին, հայոց առաքելական եկեղեցու մասին, որը շատ ավելի մեծ նշանակություն ունի, քան լոկալ Հայաստանի շրջանակն է, որովհետեւ նա ներկայացնում է ընդհանրապես հայոցանը եւ ոչ թե ասենք միայն Հայաստանի բնակչությանը։ Ճիշտ։ Եթե այստեղ մենք այնուամենայնիվ, տեսեք, դուք լավ հիշում եք, ես վերկացա, ասացի, որ դա անթույլատրելի բան է, ինչ անշանգում համաձայնագիր, երբ որ պիտի լի օրենք։ Եվ այնուամենայնիվ մնաց, կարող է կարգավորվել, օրինակ այդ կարող է բառերը, ամեն բառը համանուսամ ինչպես գիտեք, նշանակություն ունի, արմատական նշանակություն։ Կարող է ինչ անշանակում։ Կարող է լինել, կարող է եւ ոչ, այսպեսի բան չպետք է լինի։ Նա պետք է կարգավորվի օրենքով։ Հիմա երկրորդ հանգամանքը, երբ որ ես ասեցի, ես չէի ուզում խոսալ դրա մասին, եթե դուք հիշում եք, ես ստիպված եղա ասել, որովհետեւ իմ ելույթի ժամանակ նշվեց, ես ստիպված եղա անդրադառնալ, բայց այդ նույն գրաբում Վարդենի մասին, երբ որ խոսում ենք, այսինքն Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչը այստեղ հայտարարությունը արել է, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 14-ին իրավագիտության ֆակուլտետում։ Այսինքն դա իրավունքի Հայաստանում գոյություն ունեցող իրավական մտքի յուրօրինակ կենտրոնում հայտարարությունը, որ Հայաստանի հասարակությունը չպետք է դիտարկի, որ գոյություն ունեցող օրենքով միասեռական ամուսնություններ չեն կարող լինել Հայաստանում։ Դա եվրոպական, լսեք, իր բառը ասում, ուրիշ բան եմ ասում, դա եվրոպական ստանդարտն է։ Եվ եթե մենք շարժվում ենք Եվրոպա, այսինքն նույնը ինչ որ կնա, դե էական տարբերություն չկա։ Ասում եմ, եթե մենք շարժվում ենք, մի բան է որ ասում են, մի բան է որ մենք առաջարկում ենք համանդրության մեջ։ Բայց համանդրության մեջ բան չէ, որ տղամարդը հստակ ընտանիքի ընտանիքը հստակ ծրագրեր դրա ասած ի՞նչ այդ բարերի իմաստն ի՞նչ ան, ասում եմ, ես հայտարարություն չեմ անում Վենետիկի հանձնաժողովի անունից։ Ես այս հայտարարությունը այստեղ անում եմ Եվրոպական մարդու իրավունքների դատարանի անունից։ Եսել հենց դնենք մի կողմ, ի՞նչա դա նշանակում արդեն։ Սա նշանակում է, որ մենք որոշակի պարտավորություններ, միգուցե առանց իմանալու, միգուցե առանց դրանց լիարժեք վտանգը պատկերացնելու, արդեն ստանձնել ենք։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ այս համանդրությամբ հա հատում ենք այն ինչը, որ կարող ասրանից, հետո, բայց դրանից առաջ եղածը մենք ոչ ենք վերանայում։ Այսինքն, երբ որ Եվրոպայում փոխվեց մի բան, նրա մեխանիկական իրավական կիրառման պրակտիկայի ընթացքը Հայաստանում, որը փաստված է համանրության հիմիկվա օրինակի մեջ, անվիճելիորեն կարող են մեզանում միանշանակ անցեկացվելու։ Բայց տեսեք, դուք եկեք կարող է խոսում։ Չէ, չէ, դրա համար կարող են փոխեցի ու միանշանակ, եթե այնտեղ փոխվեց, այստեղ պրակտիկա կոնցակացվի։ Փորձենք եզրափակել, պարոն Մարտիրոսյան։ Մինչև եզրափակի հատվածին ասելը ես անպայման ուզում եմ անդրադառնալ։ Հավեցեք, անդրադառնանք ու միևնույն ժամանակ, հա։ Նախ ասեմ, որ ամբողջովին համաձայն եմ պարոն Բալայանի հետ, որ համանդրությունը ամեն ինչ չի որոշում եւ իսկապես այս համանդրության փոփոխությունների հայացակարգում հստակ հիշում եմ, չէ՞, դրականության խնդիրն է դրվում, այսինքն այն կիրառվում է, թե ինչ համանդրություն ուզում ես գրի, եթե կա համանդրականության խնդիր, նշանակում է հարաբերությունները կարգավորվում են ոչ թե համանդրությամբ, այլ համանդրությունից դուրս։ Մենք հենց Հայաստանում ուզում ենք համանդրականությունը վերականգնենք։ Պարոն դեպքում ինչու՞ պարոն Հովանիսյանը չընդունեց հենց այդ առաջարկը։ Ուրեմն նախ հաղթած տեխնացում իր, այսպես ասեմ, շահերից դուրս գալով, նորից առաջնորդվելով երկրի շահերով, պան Հովանիսյանը առաջարկեց, որ ժողովրդի վստահության կառավարություն ձևավորվի եւ արտահերթ խորհրդանական ընտրություններ լինի։ Այսինքն մենք ցանկանում ենք իրապես համակարգը փոխել եւ ոչ թե մտնել մի նախագծի մեջ, մի պատմության մեջ, որը հետագայում հանգելու է նմանատիպ նախագծի։ Սա ակնհայտ է։ Երկրորդ այն դիտարկումը, որ ընտրությունների հետ կապված անվստահություն կա եւ արդեն ասում են, ինչպես չասեմ, եթե ամբողջ ադմինիստրատիվ ռեսուրսը այսօր արդեն աշխատում է, եթե կրթական հիմնարկներում արդեն քարոզարշավ է գնում օրենքին հակառակ, եթե մայր բուհում, այոն կամ ոստիկանությունում այոն կարողանում է գնա քարոզի, ոչը ոչ, ինչպես ես վստահ եմ, ինչ օրենք,
Ինչպես Պարոն Խաչատրյանը մայր բուհի դասախոս է, ԱՅՈ-ի քարոզարշավ կա՞մ է։ Բուհում է։ Նու Պարոն Խաչատրյան նաև հայկ նախաձեռնության ներկայացուցիչ է, որին արգելեցին, փակեցին դռները կառավարական տան, ցույց տվեցին անցկացնել միջոցառումը վերաբերող սահմանադրությանը։ Եղել այդ։ Հերոստատեսյան ցույց են տվել, դուք այդ կադրերը հանգիստ տեսել եք։ Ինչպես վստահություն լինի, եթե այսօր իսկ հանձնաժողովի անդամներ նշանակելու գործընթացին իշխանությունը փորձում է ամեն կերպ միջամտել։ Փորձում է իր մարդկանց հանձնաժողովի անդամ։ Այո, ես չեմ վստահում, բոլոր մարդիկ է ձեր տեղերն է կնելել իշխանությունը ամեն սահմանափակ։ Ես չեմ վստահում բոլոր հանձնաժողովի անդամներին։ Իհարկե, մահկանացու են, ամեն ինչը լինում է եւ մենք տեսնում ենք ամեն օր։ Ինչպես կարող եմ վստահել, եթե արդեն նույնականացման քարտերով ընտրություն են մցնում առանց վերահսկողական լծակների մեխանիզմների։ Օրենք եք նվիրակվում։ Միվարկյան, ես ուշադրություն եմ։ Պարոն Մարտիրոսյանի եզրափակի հետո կարո՞ղ եք։ Ես ինչպես վստահեմ, եթե միանշանակ այս արտագաղթի պայմաններում անընդհատ ընտրական ցուցակ է ուրճանում։ Ուրճանում է, որովհետև այդ բացակա քաղաքացիները քվեարկող են դառնում հենց դրա հաշվին իշխանությունը պահպանում։ Ինչպես եղավ 13 թվականին, որտեղ դատարկված գյուղերը 80-90, 100 եւ ավել տոկոս Վարդենիսում գյուղերից մեկում 100 եւ ավելի տոկոս մասնակցություն ունենում եւ բոլորը միանգամից քվեարկում են Սերսարքսյանի օգտին։ Այսինքն ես չեմ կարող այս պարագայում վստահել։ Ցուցակների հետ կապված խնդիրը շատ հանգիստ լուծող խնդիր է։ Երկու տարբերակա, երկուսն էլ օրենքի շրջանակում է, առաջարկեցինք անընդհատ առաջարկում ենք, իշխանությունը մերժում է։ Նախ, եթե խնդիր կա մեր քաղաքացիների, ովքեր դրսում են բնակվում կամ աշխատանք են, խնդիր չկա։ Չէ՞ որ անձնագրային բաժինը եւ սահմանապահ զորքերը, ովքեր անձնագրի այդ մուտք ու երկի աշխատանքն իրականացնում, անվտանգության ծառայության, իրենք շատ հանգիստ այդ ցուցակները կարող են կախել, թե ովքեր են Հայաստանից բացակայացները, դա լինի առանձին ցուցակ, որ եթե քաղաքացին այդ օրը եկավ հրաշքով 600,000 քաղաքացին հրաշքով այդ օր միանգամից եկան Հայաստան, իրենք այդ առանձին ցուցակով ընտրեն։ Խնդիր չեմ տեսնում, չկա տես խնդիր, չեն համաձայնում։ Երկրորդ խնդիրը՝ քվեարկած քաղաքացիների ցուցակների հրապարակում։ Ինչ բարդ խնդիր է։ Այդ որտեղ է գաղտնի, եթե ես կարող եմ տեսանկարահանել ամբողջ պրոցեսը։ Մեր մոտ հաստատ չադրաներով է չեն մասնակցում ընտրություններին։ Բանզե որ ամբողջ խնդիրը կարում է դրան։ Ես ձեզ վերջի հարցն եմ սպասում արդեն, ես պատասխանեցի ուղարկել։ Շատ լավ, եզրափակենք ձեր ակնկալիքները սպասվող քարոզարշավից և ինչ եք դուք ակնկալվում գործընթացից դեկտեմբերի 6-ին, ինչ է տեղի ունենալու, ինչ սպասումներ ունեք։ Դեկտեմբերի 6-ին ես չեմ կարողացել ինչ տեղի կունենա, որովհետև այս իրավիճակը, որ հենց այս պահին կա, ստատիկ եթե վերցնենք այսպես շարունակվում է, ապա բնականաբար շատ պասիվ մասնակցություն է լինելու և իշխանությունները 630,000 ԱՅՈ-ի համար ուրիշ ճանապարհ ունեն, քան թվանկարչությունը, այս դեպքում պլաստիկ նույնակակներեք նույնականացման քարտերով այդ քվեարկությունը դրան նպաստելու է։ Իմ ակնկալիքը հետևյալն է, որ դեկտեմբերի 1-ից մեր քաղաքացիները իրենց ուժերին վստահեն, սկսեն քաղաքացիական անհնազանդության, խաղաղ անհնազանդության, որը սահմանադրական դատարանի նախագահի Գագիկ Հարությունյանի մեկնաբանությունների գրքում հստակ նշված է որպես օրինական միջոց։ Քաղաքացիական խաղաղ անհնազանդության ճանապարհով փորձեն իշխանափոխություն իրականացնել եւ դրանով ոչ միայն կասեցնեն այս նոր սահմանադրական նոր սահմանադրության ընդունումը, այլ առաջի հերթին փորձեն երկրում արմատական իրավիճակ փոխել։ Ով կգա իշխանության, դա մեր ժողովրդի որոշելիքն է։ Կարևորը այն է, որ ժողովրդի վստահության մանդատը ունենա, որ կարողանա եւ արտաքին մարտահրավերներին պատասխանի, ոչ թե հիմիկվան նման անընդհատ հարված ստանանք, վերջին էլ երկու օր առաջ Եվրախորհրդի քաղաքական հանձնաժողովից ստացանք։ Բացի դա նաեւ լիազորություն ունենա, որ երկրում իսկապես բարեփոխումներ իրականացնի եւ ոչ թե տարբեր խմբավորումների, կլանների պայմանավորվածություն կյանքի կոչի եւ այդ մոնոպոլ դաշտը պահպանի, ազատ դաշտ լինի մրցակցային եւ ներդրողը Հայաստանում հստակ կարողանա գա եւ չմտավախություն ունենա, որ 50% մոտը փայն մտնելու։ Հասկանալի է։ Պարոն Ավետիսյան, մեր ընդդիմությունը միշտ այսպես դժնդակ իրավիճակ է ներկայացնում,
շատ ծանր վիճակ է ներկայացնում, մի կողմից էլ իշխանությունը այսպես հակված է ամեն ինչ շատ փայլուն ներկայացնելու, բայց չմոռանալով անպայման նշել, որ այնուամենայնիվ խնդիրներ կան, բոլոր հարցերը մեկ օրում չի որ լուծվում են։ Ինչ սպասումներ ունեք գործընթացից եւ ինչ է լինելու դեկտեմբերի 6-ին։ Արդյոք մեր ժողովուրդը այսպես լավ տրամադրությամբ կգնա ընտրության։ Հիմա մենք եթե որևիցե մեկը այդ թվում նաեւ իշխանությունը ասի, որ շատ լավ է մեր վիճակը, մեր տնտեսական վիճակը, սոցիալական վիճակը, դա այդպես չէ։ Մենք շատ լավ հասկանում ենք այդ ամեն ինչը, շատ լավ գիտակցում ենք, շատ լավ ուզում ենք հերանգարը տեսնել, բայց էլ եմ ասում, մենք գնում ենք ընդրությունների, դուք ձեր խոսքի մեջ ասեցիք, դերևս կոնկրետ գործընթացների փուլ չմնաց, արդեն ընդդիմությունը ի սկզբանե բոլոր ընդրություններից առաջ համապետական ասում է, ընդրությունները կեղծվում են եւ իրենք չեն ուզում ստանձնել պարտավորություն, տեսեք պարոն Մերիկյանը հստակ ասեց, հանձնաժողովի 8 անդամներից 5-ը ձերն է, ստանձնեք այդ պարտավորությունը, վերցրեք ընդրությունները ամբողջովին պատասխանատվությունը ձեր ուսերին եւ վաղը մյուս օր տղամարդաբարի կանգնեք ասեք, որ գիտեք ընդրությունները անցել են նորմալ, թերություններ չեն եղել, խախտումներ չեն եղել։ Ինչ է ստացվում ցանկացած ընդրություններից հետո, երբ որ ասում ենք հստակ բերեք տվեք խախտումների մասին, որովից է մեկը ոչ մի բան չի ասում։ Այս մի քանի օր է հայտարարում են, որ ցուցակներում կա հետևյալ անճշտություններ, ասում ենք խնդրում եք գրավոր ներկայացրեք համապատասխան մարմիններին, եթե ցուցակներում տեսնում եք անճշտություն, որովից է մեկը չի ներկայացնում։ Գիտեք ինչ կա, մենք որպես իշխանություն ուզում ենք, որ ընդրություններից հետո մենք բոլորս միասին կանգնենք, ասենք, որ ընդրությունները անցել են պատշաճ, ընդրական օրենսգրքի սահմաններում եւ որևիցե խախտում չի եղել։ Դրա համար մենք ուզում ենք այսօր ձեզ հնարավորություն ենք տվել ընդրական օրենսգրքով, որովհետեւ լինելով մեծամասնություն կարողanak ընդրությունները ձեր ձեռքը վերցնել եւ վաղը մյուս օր ասեք, որ գիտեք նորմալ, բայց դուք որևիցե անգամ չեք ուզում վերցնել պատասխանատվություն ոչ մի ընդրության ժամանակ եւ ընդրությունները դեր սկսված փորձում եք իշխանությունը մեղադրել տարբեր հարցադրումներով եւ ընդրություններից հետո նորից նույնը շարունակում եք։ Իսկ այս կդնեմ, որ ազնիվ չէ։ Եկեք իսուր տեղը մեր ազգապնակությանը, մեր ընդրողներին, իսկ սկզբանը չգցենք թուրիմայության մեջ։ Իսկ ինչ մնում է մեր ընդրողների հետ կապված, իրոք մենք էլ ինքներս հանդիպումների ժամանակ տեսնում ենք, որ շատ пассив է մեր բնակությունը եւ այսօր մեր խնդիրն է ԱՅՈ-ի ճամբարի, այդպես ասեմ, խնդիրն է, որբիսի ոչ թե հանրահավաքային ուրեմն հանդիպումներով փորձենք այդ խնդիրներին լուծում տալ, այլ մարդկանց այդ անմիջական շփումներով, իհարկե օգտագործելով բոլոր միջոցները, ԶԼՄ-ները, հաղորդումները եւ կարողանանք մարդկանց հստակ բացատրել, ինչի համար են սահմանադրական փոփոխությունները, ինչ են կանգնկալում սահմանադրական փոփոխություններից եւ մարդկանց հստակ բացատրենք, ոչ թե խեղաթյուրենք սահմանադրական փոփոխությունները ամեն անգամ ասելով, թե գիտեք, սոցիալական խնդիրը վատ է, տնտեսական աճ չունենք կամ տնտեսական աճը իրական չէ, այսինքն դա չկապենք սահմանադրական փոփոխությունների հետ։ Շատ լավ, Պարոն Ավետիսյան։ Պարոն Խաչատրյան, այս ձեր նշած ապատիկ վիճակից, հա, ինչքանով կարող է մեր ժողովուրդը դուրս գալ մինչև դեկտեմբերի 6-ը, հա, հարակային շրջան։ Այդ ամեն անգամ, երբ այդ բանը հարցը բարբերաբար որ տալիս են, ես միշտ հիշում եմ պատմական էպիզոդ, էլի, մի հատ որ ֆրանսիական թերթերը 1789 թվականին, երբ որ ֆրանսիական մեծ հեղափոխությունը պետք ալներ, այդ ժամանակ գրում էին շատ յուրօրինակ բաներ, էլի, որ ֆրանսիական ժողովուրդը ավելի կստմնելի, ավելի ստոր, ավելի ցածր ժողովուրդ չկա, որտեղ երբ որ թագավորի սիրուին ցածա թռչում կարքից եւ ընկնում է կներեք թրիկի մեջ, նա չի մտածում իր թանկարժեք մարշիկների մասին, որտեղ գիտի դրա մաքրելու տեղը որն է, դա ֆրանսիական ժողովրդի դեմքն է։ Դա գրում էին 2 ամիս առաջ այդ սոսկալի պայթյունից, որը բերեց աստված գիտի ինչ փոփոխությունների Եվրոպայում։ Ժողովրդին, հատկապես հարավի էմոցիոնալ ժողովրդին, ինչպեսին հայ ժողովուրդն է, էլի, հնարավոր չի կանխատեսել, թե նա երբ եւ ինչ ուժով ոտքի կկանգնի։ Ուղղակի այստեղ մի ուրիշ հարց է, էլի, ես դեմ եմ նրան, որ մենք գնանք այնուամենայնիվ մինչեւ վերջ հասկանալով, որ մենք գնում ենք բևեռացման։ Հասարակության բևեռացումը այսօր մեզանում կարող է հղի լինել տեկտոնիկ լուրջ
անդառնալի բացական փոփոխություններով։ Շատ վտանգավոր, որտեղ մենք տեսեք, այսքան խոսացինք, խոսալու լեյթ մոտիվը այն էր այս հարցի առումով, որ մենք չենք պատկերացնում ինչքան էրոզիայի է ենթարկված Հայաստանի հասարակությունը։ Մեր հասարակությունը ինչքան է էրոզիայի ենթարկվել, չգիտենք։ Դիմադրունակությունը ինչքան է, արդյոք հաջորդ սահմանային իրավիճակի մեջ մտնելու դեպքում հասարակությունը ինչպիսի կորուստներ կունենա, ձեռբերումներով կավարտվի դա, թե չէ։ Դրանից ելնելով, հատկապես հաշվի առնելով նաև, որ մենք հարևան ունենք, որը ծանրագույն այսօրվա վտանգն է ներկայացնում, որովհետև այդ սիրիական և իրաքի դաշտերում սինթեզված ջիհադիստների զանգված անվիճելիորեն մտնում է Թուրքիա, ինքն էլ չգիտի ինչ անի, մենք էլ բաց դարպաս ունենք որպես Նախիջևան այնտեղ, մենք պետք է լավ պատկերացնենք, էլի, որ դրա վտանգի աստիճանը ինչքան այն, որ ստեղ լավ սենց ասում ենք, խոսում ենք, երևի թե ամեն դեպքում յետին մտքում մեր պահած լինի, որ գոյություն ունի վտանգ, որը համադրելի չի այս մեր խոսակցությունների շրջանակի հետ, ու դա չի կարելի հաշվի չառնել։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, ձեր գնահատական պարոններիքեն։ Ես իրոք համակարծիք եմ այն առումով, որ գոյություն ունի արտաքին վտանգ, հատկապես այս պայմաններում, բայց դա սահմանադրական բարեփոխումների հետ որևէ առնչություն չունի, մենք դա ուղղակի պետք է նկատի ունենանք և երբեք չմոռանանք։ Բայց համաձայն չեմ այն մտքերի հետ, որ իմ գործընկերը քիչ առաջ ասեց, որ իշխանությունների կողմից փորձում են խոչընդոտել քարոշչության ընթացքին, հատկապես ընդդիմադիր դաշտի քարոշչության ընթացքին։ Իմ գործընկերը շատ ակտիվ մասնակցում է համասարանում, ասեցի քիչ առաջ։ Հա, ես չասի, հակառակը պիտի չթույլ տան, որտեղ կրթական հաստատություններում քարոզարշավը ոչ մի, ես խնդրում թույլ տվեք ավարտեմ խոսքս։ Իմ գործընկերը շատ ակտիվ մասնակցում է քարոշչական գործընթացին, վերջերս Գյումրիում, Վանաձորում, մենք շատ ակտիվ նաև հետևում ենք իրեն։ Եվ կարծում եմ, որ որևէ խոչընդոտ Գյումրիում չառաջացավ, եթե չհաշվենք Վանաձորի որոշ փոքր վիճաբանություն ոստիկանության հետ, եւ կարծում եմ, որ ոստիկանը, որ կատարում էր օրենքով իրեն վերապահված իրավունքը, նա ամբողջությամբ ճիշտ էր, երբ որ ընդհանրապես պահանջում էր, որպեսզի ազատ երթը իրականացվի ոչ ճանապարհի բանուկ մասում։ Ամեն դեպքում որևէ խոչընդոտ համենայն դեպս իշխանությունների կողմից օրենքի սահմաններում երբևէ խոչընդոտներ չի առաջացվում։ Սակայն ցանկանում եմ հետևյալն ասել։ Իրոք մեզ պետք է բարձրացնենք ժողովրդի ակտիվությունը քարոշչության այս գործընթացի մեջ։ Մեր կարևոր նպատակը հենց դա է, եւ բովանդակային բացատրական աշխատանք կատարել սահմանադրական բարեփոխումների առավելությունները հատկապես նշելով։ Ես չեմ ընդունում այն կարծիքը, որ ընդդիմադիր քաղաքական դաշտում ցանկանում են բովանդակային քննարկման չմտնելով ժողովրդի մեջ քարոշչության պրոցեսում կամ հանրակրկե ցույցերի ընթացքում չեն ցանկանում բացատրել ընդհանրապես ինչ փոփոխություններ է կատարվում սահմանադրական բարեփոխումների նախագծում եւ դա ինչ առավելություններ ունի գործող նախագծի նկատմամբ։ Սակայն չասելով դա, պարզե որ որևէ արդյունք մենք չենք կարող ստանալ, անկախ այն պարագայից, թե ընդդիմադիր քաղաքական դաշտը փորձում է բացատրական աշխատանք կատարել բովանդակային դաշտում, թե չէ, ամեն դեպքում մենք մեր բացատրական աշխատանքը եւ առավելությունները պարտադիր կարգով նշելու ենք, եւ կարծում եմ, որ դրանից հետո ժողովրդի մեջ կբարձրանա ակտիվության աշճանը, բավականին կբարձրանա, եւ կարծում եմ, որ ԱՅՈ-ի ճակատում դրական տեղաշարժ շատ ավելի արագ մենք կնկատենք առաջիկա քարոշչության ընթացքում։ Շատ լավ, դուք ունեք ուղիղ 1 ամիս ԱՅՈ-ի եւ ոչի կողմնակիցներով, որպեսզի մեր հասարակությանը համոզեք ճիշտ է, թե սխալ է։ Հիմա մեր վերջին հարցը մեր փորձագետին։ Պարոն Բալայան, հավանաբար դուք ուսումնասիրել եք 95 թվականի, 2005 թվականի, հա, սահմանադրական այս գործընթացները, դրանից առաջ էլ մի սահմանադրությունը բարեփոխելու անհաջող փորձեր եղել է, եթե ես չեմ սխալվում, չի ընդունվել։ Դրանից առաջ մինչև 95 թվականը Խորհրդային Հայաստանի Սահմանադրությունը գործել է։ Այո, այս սահմանադրության ընդունման, հետո բարեփոխման, այո, գործընթացների համատեքստում այստեղ նշվեց, հա, որ իշխանությունը ինչ որ չափանցնում է այո քարոզելու մասով, կամ ընդդիմությունը փորձում է ավելի շատ արմատական ոչը քարոզել։ Այն ինչ իրավիճակ է, որն է ձեր գնահատականը քարոզարշավի հետ կապված այս պահի դրությամբ։ Ես ուզում եմ իմ պատասխանը սկսել մեջ բերելով, եթե չեմ սխալվում, Freedom House-ի կողմից հրապարակված, հա, մի շաբաթ թե 10 օր առաջ հրապարակված զեկույցը,
որտեղ Հայաստանը դասվել էր իր ուրախությունից, դասվել էր ազատ մամուլ ունեցող երկրների շարքը։ Սա միանշանակ ձեռքբերում է, ինձ թվում է։ Ինչ որ կրթական հաստատություններում, ապա այո, բարձրագույն եւ հետևական մասնագիտական կրթության մասին օրենքի 16-րդ հոդվածը ուղղակիորեն արգելում է ցանկացած տեսակի քաղաքական գործնեություն, անգամ քարոզության մասին խոսք չկա։ Գործնեություն, քաղաքական գործնեություն բուհերում արգելված է։ Այսինքն ինքը ունի իր սանկցիաները, ցավոք սրտի չեմ կարող կոնկրետ մեջ բերել, թե որ օրենսգրքով է, պատժիչ կամ վարչական, թե քրեականով է դա, բայց բոլոր դեպքերում նաև սանկցիաներով է ապահովված այդ արգելքը։ Ես գիտեք ինչ, ճիշտ ասած Վանաձորի միջհադեպին մամունից եմ ծանոթ, բայց նայեք, այդ թրուցիկների տեղերը մինչև հիմա ազատ է, հա, այդ որ քաղաքապետարանը տարածքները տրամադրել է, որից է մի սահմանապակում լուրջ խոչընդոտ այդ առումով, որ մենք ունեցել ենք նախկինում, ներկայումս ցավոք սրտի չեմ տեսնում։ Պարոն Մարտիրոսյանը միգուցե այդ ճանապարհի բանուկ մասով է, հա, քայլը, եթե ես, այո, երթևեկելի մասով, ես իրոք գտնում եմ, որ եթե ժողովրդի զանգվածը այնքան է, որ մայթը չի բավարարում, ապա այո, պետք է նաև ճանապարհի բանուկ մասով քայլել։ Բայց սա ինչ որ փորձում եմ ընկալել որպես հրամանի կատարում, հրաման տվողն էլ չի իմացել ինչպիսի հրաման է տալիս իրականում, բայց այո, գտնում եմ, որ այսօրվա դրությամբ սա էլ ապացույց է, որ քարոշցա գոնը մեկնարկային, այսօր առաջի օրն է քարոշցան, եթե չեմ սխալվում, մեկնարկային առումով բավական բավարար են այդ պայմանները քարոշցան։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ մեր ժողովուրդն է որոշելու դեկտեմբերի 6-ին այո թե ոչ ծամանդրությանը։ Մինչ այդ հատվածը մենք ամեն շաբաթ քննարկելու ենք ծամանդրական բարեփոխումների խնդիրը մեր հարթակում, որտեղ կարծիք հայտնելու եւ չհամաձայնվելու իրավունք ունեն բոլորը։ Հաջողություն, մենք կհանդիպենք հաջորդ կիրակի օրը 9:30 Արաթ հեռուստաընկերության եթերում։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։